ձերբակալության հետ կապված, հա, այդ միջադեպով ձեր դիտարկումները։ Գիտեք, ես այսօր եկել եմ ստե անձամբ երիտասարդների կողքին կանգնելու համար, որպես արցախցի, որպես այս իրավիճակում, մեր ժամանակահատվածում մեր երիտասարդությունը այս ծանր իրավիճակում իրենք էլ են հայտնվել, բայց այս միջադեպի հետ կապված ես անձամբ խոսքի տիրապետելով այս վերջին ժամանակները իշխանության կողմից կամ իշխանության ղեկավարների կողմից ինչ վերաբերմունք կա մեր հանրության, մեր ժողովրդի ու առանձնապես արդեն երիտասարդների նկատմամբ, սա գիտեմ թե ամեն մի հայի, ամեն մի մեր հասարակության, ամեն մի մարդու մասին է, որովհետև ինչ տարբերություն կա ում երեխեքն են կամ ինչ են։ Սա բոլորիս երեխեքն են։ Եթե հայտնվում են այս իրավիճակում, են էլ այդ նմանատիպ միջադեպի հետ կապված, որ երկրի կողմի ղեկավարից եկած այդ բանով, այդ իրավիճակը ստեղծվել է իրենց կողմից ստեղծված այդ բանով, բոլորս ամեն մեկս պիտի կանգնենք մեր երիտասարդների կողմը, որովհետև մեր երիտասարդները վաղվա ապագան են։ Հենց այդ վաղվա ապագան, որ իրենք առավոտից իրիկուն խոսում են մտահոգություններով կամ էլ ինչ որ մթամ սենց ձևակերպումներով, տենց մտածելով երիտասարդների հետ կապված այդ բաները, վաղվա ապագայի հետ կապված, իրենք իրենց կողմից դրսևորում են էլի անհարգալից թե ժողովրդի նկատմամբ, թե մեր ջահելության նկատմամբ։ Այդ երեխան վաղը մեր զինվորն է։ Այդ երեխան վաղը այն ուժն է, որ մենք այդ ուժի հիման վրա պիտի էլի ձևակերպի մեր ուժեղ Հայաստանը, վաղվա մեր ապագան, մեր սերունդը պիտի դրանով պարծենա։ Դրա համար ես իմ մասնակցությունս, ի աջակցություն, ես եկել եմ ստե քննադատելու էլի իշխանության կողմից, դատապարտելու իրենց նմանատիպ պահվածքը, նոր էլ ես մինչև ստե գալը ներկայացուցիչ իշխանության արձագանքում է այս միջադեպի հետ կապված, ասում է, ուրիշ երկրներում նմանատիպ միջադեպում 10 անգամ ավելի են պատժում կամ պատժի ենթարկվում, բա դուք ձեր արած կեղտոտ գործողությունը քո սեփական ազգի նկատմամբ ուրիշ երկրներում գնդակահարում են դրա համար, ձեր դավաճանությունը, ձեր սրիկայությունների համար ուրիշ երկրներում որ բան են անում, որ ասում է, դատապարտում են ամեն ձև։ Դուք այսօր եկած մի հատ փոքր միջադեպում են էլ, որ այդ երեխոցը նայում ես կամ շփվում ես իրանց հետ, իրենց պահվածքը, բացի ոգևորելուց որպես հայ ազգի ներկայացուցիչ ապագա սերունդ, ուրիշ բան ես խոսքի ստեղ չեմ տեսնում։ Ու ներկա իշխանությունը ես գիտեմ, թե ամեն ինչ, ինչ իրենց կողմից բան են անում, պահվածքը դրսևորելով, սա ամեն ձևի փորձում են հանրության մեջ բարձրացնելու այն գործողությունները, այն իրականությունը հանրության քաշելու ինչ որ սադրանքների մեջ կամ էլ ինչ որ ուրիշ կեղտոտ գործերի մեջ։ Ես գիտեմ, թե այս երեխեքը պիտի արդարացնեն ամեն ձևի ու դատավորը այսօր իր որոշումով էլ ինքը արդեն կցուցաբերի ում ա պատկանում, օրենքի համապատասխան է աշխատում, թե էլի մի անձի հորդորանքի կամ էլ ինչ որ մարդկանց ուղղորդության կողմից է որոշումները կայացնում։ Դատարանի որոշումից ինչ ակնկալիքներ ունեք։ Դատարանի որոշումից որպես, նորից եմ ասում, արժանապատիվ հայ, անկալիքը այն է, որ դատավորը արժանապատիվ ճիշտ որոշումներ կայացնի, որովհետև հանրության կողմից արդեն բոլորս հետևում ենք, բոլորս ականատես ենք ու դատավորը չի կարա, իրավունք չունի ուրիշ որոշում կայացնի։ Այդ որոշումը պիտի լինի արդարացնող, այդ որոշումը բոլորս մենք տեսել ենք այդ տեսարանը, բոլորը տեսել ենք, որ այդ երեխեքը ընդհանրապես կապ չունեցող պահեր ա։ Եկել մտել ա իշխանության ղեկավարը, ներկայացուցիչը հանրության մեջ, սադրել ա այդ իրավիճակը, այդ դրանից էլ ստեղծվել ա այդ բանը։ Բայց եթե ասես ինչ որ այս երեխեքը ինչ որ փորձ են արել կամ ինչ որ գործողության բանով, դու ամոթ ա ձեզ, դու ամոթ ա ձեզ, ձեզ պահվածքով տղավարի պահեք, գոնե ժողովրդի մեջ մի ձևի տպավորություն թողեք, որ որպես բացի ի պաշտոնե, որպես տղամարդ լա ձեզ ձևակերպում եք, որ հասարակ այդ մարդկային սկզբունքներով։ Իրենց ասած ժողովրդավարական երկրի գաղափարախոսության մեջ տեղի ունեցածը որևէ կերպ տեղավորվում է։ Ժողովուրդ ինչ ժողովրդավարական, դրանից մի քանի օր առաջ էլ տեսել եք մետրոյին ոնց ա երեխու մատ թափ տալիս ծնողի ներկայությամբ կամ էլ էս մեկը մյուսը, սա խայտառակ կերպար ա, սաղ աշխարհը մեզ որ նայում ա, սաղ աշխարհը մեզ որ բան ան, բան Ալեն Սիմոնյանը որ թքել ա, Ո՞ւմ ա թքել։ Այն մարդուն, այն ժամանակ քիչ ես դուրս եկել խոսելու, եկ էստեղ ինչ որ բաներ ես խոսում։ Ընդհանրապես այս նմանատիպ մարդիկ իրանց տրամաբանությունով ընդհանրապես չտիրապետելով ինչ ա կատարում երկրում, այս սենց իրանց խոսել խոսելու համար կամ էլ ինչ որ արժանապատվության համար պայքարի, քո արժանապատվության համար պայքարի։ Բա այն երիտասարդը վաղը զինվոր ա լինելու, քեզ ա պաշտպանելու, դու իրան թիկունք կաղնի։ դու իրա մեջ կկաղնի։ Այդ դրա համար խոսացեք։ Մեծ մարդիկ եք։ Այսքան բան։